Ele é até bom que é o que faz no que se larga, se dá bicha que é. Já lá, minha porra, tá aí, ó. Esse lá. Սխալ ծածկույթով են փորձում պատել Բաղրամյան փողոցան Պաուն Դանելյան ինչ ակցիա են իրականացնում ինչ են ուզում անել այստեղ Հրազանդության ակցիա Դուք տեսնում եք փոկել են Բաղրամյան փողոցան եւ բարեկային ծառայության մեքենայով էլ հայտարարում են որ պետք է անապաղ բացեն ճանապարհը Այդպես ճանապարհը ազատ ճանապարհի երկրորդը ապացան մի խոսածով է կանե ճանապարհ իրավունքները Hayır! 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 Hay